եք բարձրացեք։ Պասեք, մեկ պատյան։ Բացիրեք հոգին բան է։ Երեք հոգին ունենք, սարքի բանը, խոստրովի բարենին տարան։ Ինչ անենք, չափսերը կարող եք իմանալ։ Բացակա երեխաների։ Հա, հա, կտանք, չափսերը եթե իմանաք, ռազմերները։ Ես էսա կճշտեմ։ Մոտավորապես իրան ես կզանգեմ մոտավորապես ավելի լավ նայեք դեր մեծա ոչ ինչ մեծը է լավ ասեն հա Ah, finish.